Ամբողջ կյանքում Ռայկոմի քարտեզարպես առակ փառոք ապրել եք։ Հիմա էլ չեք ուզում առանց շուխուր մեռնեք։ Ձեզ ինչ ամենալու ժառանգներին բոլշևիկի մեզի անալի։ Ես գնացի պոլիկլինիկա։ Ավելի ճիշտ հիվանդանոց։ Ավելի ճիշտ մասնավոր կլինիկա։ Մի խոսքով գրողը ծոցում։ Բաբուսը, Համլետի մեզ անալիզը Գրիգորիչին, թե զանգեմ խայտարակեմ։ Նայեք տակով չանեք։ Առողջապահության նախարարություն, traffic-ing, self-ing, monitoring. Ես ձեր տանը վարձով ապրեմ, ամեն ամիս կանոնավոր վճար եմ, դուք էլ ապրեք այնքան, քանի դեռ ես ջահել եմ։ Թողրդ ինչ ես արել, հին բոլշևիկ, վերջին մոհիկանը, Ստալինյան դեռ շրջանի ավարտ։ Գուտի բայցի Դուսյա։ Աղջիկան, ով ես, ես պաշտոն եմ ներում։ Լոլանա, արդարության համար այնքան պայքարեց խեղճացիկը, մինչև ռաստվեց, որն էս պիսատարին, խուժանն է։ Դրանց պտի սատկացնեն, որ նոր իմանան։ Նենց չի, որ վերևները չգիտեն, սաղսուն կաշարվենք տալիս, որ սաղնանք։ Գոնը մի ժամ էլ դիմացես առատ կես չեմ կարող։ Ավեց, երս մեկ զով։ Ոնց որ թե ես աղջկա հերն էլ մեռավ, մերն էլ մեռավ։ Լոլա ջան, դու էլ մեռնես, պրծենենք գնանք մեր օրվա գործերին բալը։ Արսեն բ, գնա սատկացրա թե տղա ես։ Յանի ի՞նչ, դու կաշարքը չես տվել, ուրիշներն են մեղավոր։ Կարո, համարդ գրի թե տղա ես, տնանք ովում կսատկացնի, արա այդ տղա։ Միակ, միակ պապիկին զբանեցին, դորեմ ձեզ։ Անմարդկանի, անսիր տարարածներ, ես 22 տարվա հաշվարդ եմ, բայց ուղի մի կյանքում երբեք կարևոր տեր չի խաղաց։ Մի մարդկանքը 4600 դրամ չարժի։ Привет, солнечной Армении! Ես կես շատ սիրում եմ! Ой, что тут происходит? Լոլիտա ջան, ուզում եմ դրույթս գտաս, դու շատ սիրուն ես, քեզ հալալ է։ Երիտասար, դուք ո՞ր երրորդիկ վիտնեք հանձնում։ Վերջնա, մի բան դրեք գնամ, էլի վերջի։ Դրանք չնեղանաս, բայց ես սակայն ես քեզ կբավարարեմ քո ուզածի պես։ Բոլոր այլանդակները, չինովնիկները, բանդիտները, դրանք դաժանորեն ծծում են ժողովրդի արունը ու մնացած բաները։ Էդիկ, նահացար, հարցուն ենք։ Դուգնա, ես բաղոց եմ։ Դրանց պետք է գնդակահարեն, որ իրենց վրա լացող չմնա, ես քանդված օջախներ։ Շնորհակալություն գրառման համար, ձեր գրառումը ինձ գտա որ վերանտապ լուրերի տոպտասնյակում։ Սա բոլոչներ։ Լոլա հետ, լոլա ես կարդում, արբեջ ջան, քշի գնանք, տանը կնայես, գիշերները կրկնում են, տորթը տանեմ, տեղ արցնեմ։ Բանիր թող իրելի քո տորթո։ Չեք մազել, ինչեմ նա։ Արի վետ, Նատաշա ջան, դու տնաշի դոկտոր, ուշելի գոլովը խարոշովա չելավեք, դաժը դվու, դի սամատ կուդա, ռուսկի։ Արես, ինչ ես, տեղը տասա 20 րոպեից գամ, ոտը կամակիցըտ պոկեմ, որ այի պակեմոն։ Արե, դու մեր առայի արսեմ, բ։ Ես ինչ ես անում, արա, լհանգ ստացի։ Արես, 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 դու ով ես։ Հրաս, այ մեր ձավը, թողնովը տոլ, ոչ սմոլը։ Անգանի, այ Չափած դիր սաղը թռնող է բայի Լոլա Համլետիս մեզի անալիզն ի՞նչ արի այ բեբուրա Բժիշկները մեղք չունեն Մենք ենք նրանց այդպեսին դարձրել Մենք չենք գնահատում նրանց անձնվեր աշխատանքը Անցած տարի չէր որ մի անմեղ բժշկի սպանեցին գցելով շտապօգնության մեքենայի տակ Գոնե մի 1000 դրամ տալու փոխարեն Իսկ դուք Միմոս Լոլա Ամեն խափեության դիմում եք սոսկ լայքեր հավաքելու մարմաջով տարված։ Չեք համաչում,